Երբ նայում ես անուն ազգանունները, առաջի համարում Աջապահյանն էր գրված, մարդ, ով ռազմական հեղաշրջման կոչ է արել, որը որ սահմանադրությամբ եւ քրեական օրենսգրքով պատժվում է։ Նա իր Տիկին Վարդանյան ասում է, որ դա այդ խոսքը չի կարելի համարել կոչ, բայց մարդը դատարանում ասել է, որ այո, ես ռազմական հեղաշրջման կոչ եմ արել, որի համար չեմ փոշմանել։ Դրա համար էլ կրում է իր պատիժը։ Ըստ խոսքի դա է դուրս գալիս։ Հիմա դուք ոնց կհասկանաք, ոնց կմեկնաբանեք։ Ասա ես չեմ արել ռազմական հեղաշրջման կոչ, մի քանի անգամ արել։ Մյուսը ահաբեկչություն, երբ առաջինը նայում ես, արդեն են մնացած 61-ին կամ 40-ին, 39-ին, էլ չես ուզում անդրադառնաս, բայց հերթականությամբ ես նայում։ Մյուսը բանն էր, Վազգեն Գալստանյանն էր, որը մեղադրվում է ահաբեկչության մեջ։ Կան փաստական տվյալներ, ինչա, չանի, բանը չկանխվի հանցագործությունը։ Թողենք ահաբեկչությունը լինի նոր, մտածենք, թե ոյ ոնց կարելի էր կանխել եւ չկանխվեց։ Երբ նայում ես երկրորդ համարը, անունը, էլ չես ուզում ծանոթանաս մնացած 60-ի մասին, բայց ասում ես լավ, շարունակենք։ Մի կոռուպցիայի ճանապարհին բռնված մի համայնքապետ Վարդան Ղուկասյան։ Եթե Վարդան Ղուկասյանը քաղաքական հետապնդյալ հալածյալ է, ուրեմն, չգիտեմ, մնացած կալանավորներին կարելի է սուրբ անվանակոչել։ Նայում ես, հետո շարունակում ես, ասում ես, լավ, տեսնեմ էլ ինչ ա գրել ընդդիմությունը այս ցուցակում։ Տեսնում ես, բանն ա, Դուբինկայով ցուցարար ծեծող համայնքի ղեկավարը, ում վճիռը մտավ օրինական ուժի մեջ եւ կրում է իր պատիժը։ Նայում ես, որ կրում է իր պատիժը, ասում ես, հազիվ այստեղ ինչ-որ միտեղ արդարությունն իրականացավ։ Ոնց կարելի է, բան, ցուցարարին ծեծող համայնքապետը լինի քաղհալածյալ։ Զարմանում եմ ձեր վրա եւ ձեր նախ այն, որ դուք մի շինծու բանի, թեկնածուի ձեր ստորագրությունները դրեցիք եւ մասնակիցը դառաք այդ կատակերգությանը, որտեղ ուրիշ կերպ չէր կարելի այդ համայնքապետի թեկնածությունը անվանել, դա կատակերգություն էր, եւ դուք դրանով մասնակից դառաք այդ կատակերգությանը եւ այդ իմպիչմենտ կոչվող գործընթացին, որովհետեւ ինչպես դուք եք նշում, իմպիչմենտը դա իշխող ֆրակցիայի գործիքն է եւ իշխող ֆրակցիան միայն կարող է իր նշանակած ղեկավարին դժգոհության դեպքում փոխել, որովհետեւ մենակ իշխող ֆրակցիան ունի այդքան թվով քվե։ Եւ կատակերգության մասնակից լինելով հիմա էլ բերել եք այդ ցուցարար ծեծողին դուբինկեքով, մասկաներով կազմակերպված ցուցարար ծեծողին դրել եք քաղհալածյալի դեպքում եւ մարդը կրում է իր արժանի պատիժը։ Գուցե այս դեպքում կարելի է բան չանել, չասել, որ դա այդպես չէ։ Հաջորդը, մի երկու բլոգեր կոչվածներ, ովքեր ուղիղ եթերում, իրանց ուղիղ եթերում անհարգալից վերաբերվելով բոլոր դիտողներին, հայհոյախառն արտահայտվում են իմ գործընկերների նկատմամբ։ Դա խուլիգանություն է։ Դրանք քաղհալածյալներ չեն, դրանք խուլիգաններ են եւ պետքա պատժվեն խուլիգանության համար։ Եվ տենց շարունակ։ Այս ցուցակում իհարկե կային անծանոթ անուն ազգանուններ, որոնց մասին ես չեմ լսել եւ կարծում եմ, որ գոնե պետքա լսած լինենք, եթե իրանք այդքան քաղաքական հայտ են ներկայացրել եւ քաղհալածյալներ են կոչվում։ Հետեւաբար նրանց հետեւում էլ մի քրեական գործ պետքա լինի, որոնք արժանի իրանց տեղն են գտել ձեր ցուցակներում։ Հասկանում եմ, որ կարող է դուք մտածում եք, որ քաղհալածյալը նա է, ով քաղաքական գործունեություն է անում եւ ճանապարհին քրեական որևէ հոդված խախտելով դառնում է քաղհալածյալ, դա այդպես չէ։ Բոլորի հետևում վստահաբար կլինի այն գործը եւ ապացույցները, որոնց համար նրանք կրում են իրանց պատիժը կամ հետապնդվում են քրեական գործողություն կատարելու համար։ Որովհետև երբ որ ցանկը լրացնում եք բացահայտ հանցագործներով, եթե անգամ մի հոգի այնտեղ լինի, ով կարող է եւ իրոք ենթարկվել է բռնաճնշման, դուք այդ բացահայտ հանցագործներին մտցնելով այդ ցուցակ, ցույց եք տալիս ձեր վերաբերմունքը բոլորի նկատմամբ։ Կարծում եմ, սա հարմար առիթ է ձեր համար լսում անել, առջևում խորհրդարանական ընտրություններ են, պետք է պահել ընտրազանգվածը տաք, կհավաքվեք, կխոսաք, ջան կասեք, ջան կլսեք, գնաք եւ կշարունակեք այլ բան մտածել մինչեւ խորհրդարանական ընտրությունները։ Շնորհակալություն։